Մեկ, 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 երկու. Մեկ, մեկ, մեկ. Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիակենտրոնում տեղիք ունենա Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ժան Ֆրանսուա Շարպանտիեի մամուլի ասուլիսը, մեր թեման է ասուլիսի Հայաստան-Ֆրանսիա հարաբերություններ և ԵՄ-ը Հայաստան նաև հարաբերություններին կանդրադառնանք և բանակցային գործընթացին։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն դեսպան, մեր հրավեր ընդունելու և ներկա գտնվելու համար։ Ասուլիսի ընթացքում կապահովվի հաջորդական թարգմանություն, ինչի համար մենք շնորհակալ ենք նաև մեր թարգմանիչին։ Այսպես, պարոն դեսպան, անդրադառնալով միանգամից Հայաստան-Ֆրանսիա հարաբերություններին, ամփոփելով այսպես 2016 թվականը, ասացեք, խնդրեմ, ինչպես է գնահատում այդ հարաբերությունները, ինչ հաջողություններ են ունեցել, միգուցե նաև բաստողումներ և խնդիրներ կան այդ հարաբերություններում, խնդրեմ։ Մեզ շատ մերսի, բարև ձեզ բոլորին, առաջին հերթին կուզենայի ասել, որ ինչպես միշտ մեծ պատիվ և մեծ հաջողիկ է ինձ համար գտնվել, այստեղ գտնվել և ձեզ հետ, և իհարկե պատրաստ կլինեմ պատասխանել ձեր հարցերին, բայց մեզ շատ կոնտինյու անֆրանսե, կշարոնակ եմ ֆրանսերեն։ Je vais pour répondre à votre première question,
D'abord, je voudrais vous remercier d'avoir organisé cette séance aujourd'hui de rencontre avec les journalistes, qui devient une tradition entre nous, et j'en suis très satisfait. Alors, l'année 2016 aura été l'occasion d'une riche et intense relation bilatérale. Madame Girardin, secrétaire d'État à la francophonie, était ici à Erevan en janvier. Monsieur Harlem Désir, secrétaire d'État aux affaires européennes, en avril. Début octobre, nous avions la maire de Paris, Madame Anne Hidalgo, et plus récemment, début décembre, nous avions les assises, les troisièmes assises de la coopération décentralisée qui ont montré le dynamisme de la coopération entre les collectivités locales françaises et arméniennes. Հոկտեմբերին արդեն տեղի ունեցավ Հայաստան ավելի ճիշտ Հայաստան այցելեց Փարիզի քաղաքապետիկին Իդալգոն իսկ դրանից հետո արդեն դեկտեմբերին տեղի ունեցան գումարվեց ավելի ճիշտ նիստը ապակենտրոնացված համագործակցության երրորդ ուրեմն համաժողովը համահավաքը նկատի ունեմ տեղական ինքնակառավարման մակարդակ մարմինների մակարդակով հայ-ֆրանսիական որով նախանշվեց նաև երկկողմ հարաբերությունների դինամիկ զարգացումը նաև Sur le plan économique, il y a eu nous avons pu enregistrer un certain nombre de succès. La signature d'un contrat sur la de distribution des eaux sur l'ensemble du territoire par la société Veolia. Ինչ վերաբերում է տնտեսական, ուրեմն առումով այստեղ եւս առաջընթացներ ու հաջողություններ է գրանցել, խոսքը մանավանդ, որպես օրինակ նշեմ, ջրամատակարարման ուրեմն նառնչվող, նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքով, ջրամատակարարումն ապահովող Veolia ընկերության հետ ստորագրած ուրեմն պայմանագիր. La signature de deux contrats, de deux accords de prêt importants entre l'Agence française de développement et le gouvernement arménien, l'un sur la construction du barrage de Vedi, 75 millions d'euros, et l'autre qui est un appui budgétaire au secteur agricole de 40 millions d'euros. Բացի այդ ֆինանսական տեսանկյունից եւս տեղի ունեցան բավականին կարևոր իրադարձություններ նկատի ունեմ երկու վարկերի հատկացման երկու ուրեմն պայմանագրեր մեկը ընդհանուր 75 միլիոն եվրո արժողությամբ զարգացման ֆրանսիական գործակալության ուրեմն հատկացված այդ գումարն է ուղված Վեդու ջրամբարի կառուցման համար եւ երկրորդը բյուջետային վարկ, որը ուրեմն 40 միլիոն բյուջետային այդ վարկը, որը եւս տրամադրվեց Հայաստանի Հանրապետության։ Enfin dans le domaine éducatif, nous n'avons pas été moins actifs puisque l'UFAR, l'université française en Arménie a fêté son 15e anniversaire et a saisi cette occasion pour structurer un réseau d'alumni de ces anciens étudiants qui sont déjà assez nombreux, plus de 1000. Nous avons lancé cette plateforme de contact entre anciens élèves et étudiants diplômés de l'Université française. Նշեմ նաև, որ քրթական ոլորտում եւս բավականին ուրեմն անցկեր իրադարձ զարգացումներ են տեղի ունեցել, ի մասնավորի նկատի ունեմ Հայաստան ու Ֆրանսիական համալսարան, որ անցնող տարի նշեց իր հիմնադրման 15-րդ ամյակը, ուրեմն եւ Հայաստան ու Ֆրանսիական համալսարան, որը արդեն ստեղծել է նախկին շրջանավարտների ուրեմն այդպիսի մի ցանց նպատակը արդեն համալսարանի շրջանավարտների եւ ներկա ուսանողների միջև մշտական կապը պահպանելն է։
Enfin, dans le domaine de la coopération et de l'aide au développement, en 2016, la France a contribué à hauteur de 20 millions de dollars, d'après les chiffres de l'OCDE, à l'effort de développement arménien. C'est-à-dire que nous avons en 5 ans multiplié par 5 notre appui à l'Arménie et que nous nous plaçons à la deuxième place des Européens et à la troisième place mondiale après les États-Unis et l'Allemagne en aide bilatérale. Ուզում եմ ասել, որ նաև ինչ վերաբերում է համագործակցությանը եւ զարգացման, ուրեմն աջակցման այս ընդհանուր քաղաքականությանը, 2016 թվականին 20 միլիոն դոլարի, ուրեմն օժանդակություն, օգնություն է հատկացվել տարեկան Հայաստանին, սա գալիս է ապացուցելու, որ ուղղորդվող օժանդակությունները աճել են 5 անգամ, եւ այս առումով ուրեմն Ֆրանսիան երրորդ տեղն է զբաղեցնում աշխարհում Միացյալ Նահանգներից եւ Գերմանիայից հետո։ Ալմանիա, Միացյալ Նահանգներ, Միացյալ Նահանգներից եւ Գերմանիայից հետո, ուրեմն Հայաստանին ուրեմն օժանդակություն ցուցաբերող երրորդ թիվ երրորդ երկիրն է։ Voilà, je ne veux pas vous assommer de chiffres, mais ces données sont plutôt encourageantes et nous permettent d'envisager l'année 2017 avec une grande sérénité. Ես ձեզ երևի թե բավարարվում եմ այսքանով, թվերով շատ չծանրաբեռնեմ, պարզապես հույս հայտնեմ, որ 2017 թվականը խաղաղ հանգիստ պայմաններում մեկնարկեց։ Nous avons beaucoup de projets, ces projets seront d'ailleurs discutés au plus haut niveau de l'État, puisque le président de la République, François Hollande, recevra son homologue, comme vous le savez déjà, arménien, le président Serge Sarkissian, le 8 mars à Paris. Կան բացի այս հավասիկ, բայց նշեմ, որ շատ կան ուրեմն ծրագրեր, ծրագրերը դրանք բազում լինելով հանդերձ, ակնկալվում է, որ դրանք կքննարկվեն պետական այրերի ամենաբարձր մակարդակով, դուք գիտեք, այդ մասին եղավ նաև հայտարարություն, որովհետև հենց Ֆրանսիայի Հանրապետության նախագահի կողմից համաձայն որի Հայաստանի Հանրապետության նախագահը մարտի 8-ին հրավիրված է եւ պիտի այցելի Ֆրանսիա։ Voilà. Շնորհակալ եմ, պարոն Դեսվան։ Երկրորդ հարցը, որ ես ուզում եմ ձեզ ուղղել, դա վերաբերում է Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին եւ նոր բանակցային գործընթացին, որը կարծես թե ըստ տարբեր հայտարարությունների մոտենում է իր դրամաբանական ավարտին եւ շուտով պետք է որ այդ նոր շրջանակային համաձայնագիրը ի հայտ գա, այսինքն համաձայնեցվի եւ այն ուրեմն ստորագրվի, ինչ կարելի է ակնկալել այդ համաձայնագրից Հայաստան եւ ինչ կարելի է ակնկալել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների այս նոր ընթացքից։ Alors, ma deuxième question va porter sur donc les négociations Union européenne donc et la République d'Arménie. Il paraît qu'on va vers la fin. Qu'est-ce qu'on peut quelles peuvent être les attentes donc de la signature de cet accord cadre entre l'Union européenne et la République d'Arménie? Alors, d'abord, je souhaiterais d'abord vous dire que les négociations sont entrées dans leur dernière ligne droite, hein, puisqu'il reste quelques jours de négociations, donc dans les jours qui viennent à Bruxelles. Ես նախ ուզում եմ ասել, որ բանակցային ուրեմն գործընթացը արդեն այն ռուսերեն ասեն ֆինիշնայա պրիմայա, դրան է դուրս եկել, որը բոլորովին մոտ օրերը սպասվում է, ուրեմն կարելի ակնկալել նաև այդ ուրեմն բանակցությունների ավարտ, որը ենթադրում է պայմանագրի համաձայնագրի ստորագրում։ Il reste quelques points encore sur lesquels les délégations de l'Union européenne et de l'Arménie devront se mettre d'accord. Je comprends que les négociations vont se déroulent dans des conditions tout à fait satisfaisantes. Yes, ուրեմն իմ պատկերացմամբ բավական գոհացնող ուրեմն պայմաններում են տեղի ունենում Հայ ներողություն, Եվրամիություն, Հայաստան բանակցությունները։
Et je comprends que nous devrions être en mesure de conclure assez rapidement de manière positive pour les deux parties. Եվ ըստ իս ուրեմն իմ կարծիքը որ բավականին շուտով արդեն կստորագրենք երկու ստեկ բավարարող ուրեմն համաձայնագիր։ Alors je dois vous dire que je ne peux que m'en réjouir et la France s'en réjouit parce que nous avons été parmi les principaux défenseurs du principe de renégocier un accord avec l'Union européenne avec l'Arménie. Ինչ վերաբերում է Ֆրանսիային, ապա մենք մի առանձնահատուկ ուրեմն գողունակությամբ բնականաբար Եվրամիություն Հայաստան բանակցության վերսկսման ճատագովները լինելով հանդերձ կարող ենք միայն մեր գողունակությունը հայտնել առայդ։ Alors cet accord nous donnera un cadre de coopération, un cadre de dialogue politique, un cadre qui permettra d'approfondir l'ensemble de la relation en particulier sur tout ce qui est coopération économique, appui à la construction de la démocratie, à la renforcement de la démocratie et de l'état de droit en Arménie. Donc toute une série de secteurs dans lesquels nous souhaitons avoir et continuer une coopération intense. Եվ կարծում եմ, որ այդպիսին լինելով հանդերձ բանակցային պայմանագիրը ստորագրելուց հետո հնարավորություն կընձեռի լայն դաշտ ելի ավելի կդարձակի այն բոլոր հնարավոր ուրեմն ոլորտները, որոնք մենք որպես ուրեմն երկիր ցանկանում ենք շարունակել Ֆրանսիայի հետ, նկատի ունեմ համագործակցություն, նկատի ունեմ քաղաքական երկխոսություն, նկատի ունեմ տնտեսական ցանկացած ուրեմն ընդհանրապես հարցերի ամբողջություն, լինի դա տնտեսական աջակցություն, լինի դա ժողովրդավարության ուղղված աջակցություն, լինի դա état de droit իրավական պետության ուղղված ցանկացած ուրեմն դրսևորման պաշտպանում, սատարում, օժանդակում։ Շնորհակալություն, պարոն դեսպան, Հայաստան-Եվրամիություն բանակցությունների մասին եւ նոր շրջանակային համաձայնագրի մասին երբ խոսում էինք, տարբեր նաեւ եվրոպական պաշտոնյաների, ինչու՞ չէ նաեւ դեսպանի հետ, ասում էին խրթին հարցերից մեկը դա որ բանակցվում է, դա աշխարհագրական տեղանուններին է վերաբերվում, այսինքն կոնյակ, շամպայն, այս խնդիրներին։ Եվ Ֆրանսիայի դիրքորոշումը բավականին կարծր է այս առումով, որ այսինքն այդ տեղանունները չպետք է լինեն Հայաստանում արտադրված ուրեմն կոնյակի կամ շամպայնի վրա, որոնք կմտնեն Եվրոպական միության շուկա։ Ինչպիսին է դիրքորոշումը Ֆրանսիայի եւ արդյոք այդ հարցում գտնվել է ուրեմն կոնսենսուս։ Donc est-ce qu'un consensus a été donc quand même trouvé? C'est un des points de suspense. D'après ce que je comprends, qui est encore en négociation. Հարցը նկատի ունեմ աշխարհագրական անվանումներ կամ աշխարհագրական տեղանուններին առնչվող հարցը, որքանով ես եմ հասկանում, դեռևս ուրեմն արկախ վիճակում է գտնվում, լուծում դեռևս չկա։ C'est un point évidemment très sensible à la fois pour l'Arménie et pour la France. Parce qu'il a une portée à la fois économique, bien évidemment. Je rappelle que le secteur du cognac en France, c'est à peu près 3 milliards de dollars de commerce. Ուրեմն ես ուզում եմ հիշատակել, որ ինչ վերաբերում է կոնյակի, ուրեմն առևտրին Ֆրանսիայում դա 3 միլիարդ, ուրեմն եվրո ու դոլար, եվրոյի ուրեմն մասին է խոսքը, թիվ, որը ամենևին չի կարելի անտեսել, բավականին ծանրակշիռ ուրեմն թիվ է։ Ça a une portée évidemment symbolique très importante dans les deux pays puisque ce sont des productions qui sont anciennes, traditionnelles. Նաև երկու երկրներում էլ բավականին խորհրդանշական, ուրեմն նշանակություն ունեցող ապրանքա տեսակի մասին ենք խոսքում, խոսքը գնում, ինչու, որտեղ երկու երկրներն էլ այդ ապրանքա տեսակի թողարկման առնչվող ձևավորված ավանդույթներ ունեն։ Mais au-delà de cet aspect émotionnel, il
faut bien voir que il y a aussi une question de principe. Բայց կացական ասպեկտից զատել, կա նաև պետք է գիտակցել, որ կա սկզբունքային։ Et que les positions donc de principe des deux pays ne sont pas ciblées contre l'autre pays, ce sont des questions de principe qui sont à portée générale. Սկզբունքային այս մտածումները ամենավին թիրախավորված են երկու կողմից մեկը մյուսի դիմաց, պարզապես ընդհանուր ուրեմն նշանակության կարևորության հարց է։ Et vous savez que la France, dans le monde entier, défend à la fois ses appellations géographiques, que ce soit sur les alcools, hein, les vins, les cognacs, les champagnes, les liqueurs, mais aussi sur les fromages, sur les productions agricoles brutes, mais également sa propriété intellectuelle dans le domaine du luxe, les grandes marques françaises de parfums ou autres sont protégées. Donc, il y a une question de principe général de défense de ses intérêts que poursuit la France à travers le monde avec l'ensemble de ses partenaires économiques. Եվ ուզում եմ ասել նաև, որ խոսքը միայն կոնյակին, ոգելից խմիչքներին, չի վերաբերում գինի կլինի, կոնյակ կլինի կամ այլ տարատեսակի ոգելից խմիչք, Ֆրանսիան աշխարհով մեկ, ուրեմն ձեռնամուխ է լինում իր ուրեմն աշխարհագրական նշումների բրենդավորված ապրանքների պաշտպանության դրանց գործընթացին, եւ դա չի սահմանափակվում, էլի եմ կրկնում, միայն ոգելից խմիչքներով, դրա մեջ մտնում է նաեւ պանրի, ուրեմն ամենա տարբեր տարատեսակների նկատմամբ նկարիտի ունեմ պահպանվող աշխարհագրական կամ ծագման երկրի պահպանվող աշխարհագրական այդ նշումները, նկատի ունեմ սա տարածվում է նաեւ բերճանքի, ուրեմն ոլորտի ապրանքատեսակներին, ես նկատի ունեմ անուշաբույր օծանելիքները, որոնց ուրեմն պաշտպանման գործընթացին Ֆրանսիան աշխարհով մեկ ձեռնամուխ է եղել իր բրենդային, այսինքն ապրանքանշային, ուրեմն այդ առավելությունների կամ սկզբունքների պաշտպանության գործընթացին։ Ce qui explique la fermeté française sur cette question, mais la fermeté française ne veut pas dire que nous ne soyons pas ouverts au dialogue et à la négociation. Il y a eu vendredi dernier une réunion d'experts sur cette question-là à Paris, entre Arméniens et experts arméniens et experts français. Անցնող ուրբաթորը հենց Փարիզում ֆրանսիացի եւ հայ փորձագետների միջև հենց Փարիզում տեղի ունեցավ, ուրեմն հանդիպում այս հարցի առնչությամբ. Les négociations cette fois-ci avec l'Union européenne et l'Arménie vont continuer dans les jours qui viennent. Je suis tout à fait conscient et confiant, et nous sommes tous confiants des deux côtés, qu'une solution mutuellement profitable et mutuellement bénéfique sera trouvée. Կհաջորդի ուրեմն Փարիզյան ֆրանսիացի եւ հայ փորձագետների միջև Փարիզյան հանդիպումին, արդեն երկրորդ հանդիպում, այս անգամ արդեն Եվրամիության ուրեմն մակարդակով, եւ մենք մնում ենք համոզված, որ անպայման ընդհանուր հայտարարիկը կան, ընդհանուր եզրեր պայմանավորվածության համաձայնության ուրեմն ձեռք կբերվեն։ Շնորհակալություն։ Պարոն դեսպան, մի փոքր անցնենք քաղաքական այսպես հարցերին։ Հարցը հետևյալն է. Ապրիլին եւ Ֆրանսիայում եւ Հայաստանում սպասվում են ընտրություններ, Ֆրանսիայում նախագահական ընտրություններ, Հայաստանում խորհրդարանական ընտրություններ։ Եթե դիտարկենք այս երկու գործընթացները եւ փորձենք զուգահեռներ տանել միմյանց միջև գործընթացի առումով, ընտրարշավ եւ այլն, ինչպիսի զուգահեռներ կարող ենք տանել եւ ինչ գնահատականներ Donc la période de ces élections-là. Oui, alors effectivement, nous sommes en période électorale, comme vous le soulignez, dans les deux pays. Donc, elle, il se capte une chose, mais il y a quelque chose qui est un dragon pour l'en, ou même te va coller.
Des élections qui, dans un pays comme dans l'autre, peuvent amener de grands changements. Ընտրություններ, որոնք այս կամ այն երկրում, թե մեկ, թե մյուս երկրում, կարող են բնականաբար բերել հանգեցնել մեծ փոփոխությունների. En fonction de ce qu'auront choisi les électeurs. Այսինքն կանխված, թե ինչպիսին կլինի ընտրողների ընտրությունը. Au-delà de ça, j'ai du mal à faire des parallèles parce que les deux systèmes sont assez différents, les deux systèmes politiques, institutionnels sont très différents. Et donc, vous savez que l'Arménie, enfin c'est pas moi qui vais vous l'expliquer, a choisi de changer ses institutions, donc pour la première fois vous aurez des élections qui amèneront à l'établissement d'un régime parlementaire. Եվ բնականաբար սա արդեն ուրեմն դժվար կլինի հավատական անցկացնել, ինչի եմ սա ասում, ես չի որ ձեզ պիտի ասեմ, դուք դա հիանալի գիտեք, Հայաստանը կատարել է իր ինստիտուցիոնալ ոլորտին առնչվող ուրեմն որոշում է կայացրել եւ Հայաստանը քայլ է կատարում դեպի կառավարման խորհրդարանական համակարգ։ Alors que les Français sont restés fidèles au système présidentiel ou semi-présidentiel. Մինչդեռ ֆրանսիացիք հավատարիմ են մնացել ուրեմն երկրի ուրեմն կառավարման նախագահական կամ կիսա նախագահական ուրեմն սկզբունքին։ Ils sont très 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 attachés, je dois dire, à l'élection directe du président de la République. Եվ շատ, շատ, չափազան շատ են ուրեմն կարճած իրենց ուրեմն այդ մտածմանը ուղղակիորեն ընտրել հանրապետության նախագահին. Donc les prochaines élections qui auront lieu le dernier dimanche, le premier tour en tous les cas, le dernier dimanche du mois d'avril. Ուրեմն սրանից ասեմ հետևյալը, որ ապրիլ ամսվա վերջին կիրակի օրը Ֆրանսիայի նախագահ Ֆրանսիայում նախագահական ընտրությունների առաջին փուլի ուրեմն ժամանակ et donc ces élections seront très suivies ensemble des Français ուզում եմ ասել beaucoup de monde en Europe et dans le monde parce que j'ai remarqué que les élections françaises présidentielles sont en général assez suivies. Ուրեմն ուզում եմ ասել, որ ոչ միայն մեծ ուշադրությամբ առաջին փուլին նախագահական ընտրությունների ապրիլ ամսվա վերջին կիրակի օրը նախատեսված ընտրություններին մեծ ուշադրությամբ կհետևեմ ոչ միայն Ֆրանսիայում, ես ուրեմն դատելով այն տեղեկատվությունից, որ ես ունեմ, նախագահական Ֆրանսիայի կան նախագահական ընտրությունները, քաղաքական այն իրադարձությունն են, որոնց մեծ ուշադրություն է դարձվում բավականին շատ երկրների կողմից։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, եկեք մեկ բան պայմանավորենք, հարգելի գործընկերներ, հարցերը, եթե վերաբերում են կոնկրետ իմ տված հարցերին, ճշտելու եւ բանի հետ կապված, կարող եք հիմա ուղղել, եթե չէ, ես կավարտեմ իմ հարցերը, դրանից հետո արդեն փոխանցեմ ձեզ հարցի իրանքը։ Եթե կա ինչ-որ հարց, որը որ կոնկրետ է ասվածին է վերաբերում, հիմա կարող եք։ Խնդրեմ, ներեցություն եմ խնդրում։ Ներկայացեք ուղեկ ձեր հարցը։ Մենք հաստատություն Շաքե Ղազարյան։ Քանի որ ընտրությունների մասին խոսքը գնաց, պարոն Դեսպան, évoquer le sujet des élections, monsieur l'ambassadeur։ Պարոն Դեսպան, ճանոթ է մեր էլեկտրոնային համակարգին, որ նոր է ներդրվում Հայաստանում եւ փորձարկվեց արդեն։ Դեսպանի կարծիքով դա որքանով կբարձրացնի վստահությունը, հապանցիկությունը վերլուծության հասկացումը։ Je crois que... Alors d'abord, n'oublions pas que je suis ici en tant que représentant d'un État étranger, donc je n'ai pas ni vocation, ni le souhait de faire de commentaires sur le débat politique intérieur arménien. Չմոռանանք, որ ես նախ Հայաստանում իմ կարգավիճակը օտար երկրի ներկայացուցիչ եմ, իմ կոչումը չէ, ոչ էլ ցանկանում եմ ներքաղաքական ուրեմն թեմայով դեպատների մեջ մտնել։ Donc évidemment ça c'est l'affaire des Arméniens. Des citoyens arméniens, de la classe politique arménienne. Հայաստանի քաղաքացիների, Հայաստանի քաղաքական խավի խնդիրն է սա։ Et donc c'est un processus que nous
respectul. Ուրեմ գործընթաց եւ այդպեսին լինելով գործընթաց, որը մենք ընդունում ենք, հարգում ենք. Parce que vous dites la question que vous posez sur la le contrôle, l'observation par des caméras et par Ես հարցը ինչ վերաբերում է տեխնիկական այլ միջոցներում այդ ուներտեղ սախացիկներով ընտրական այդ գործընթացին հետևելու։ Je crois que le but de tout ça n'est pas tant d'améliorer la technique que la confiance. Ինձ թվում է նպատակը ոչ այնքան տեխնիկական մոտեցումները ուրեմն բարելավելն է, այլ վստահությունը ավելի ամրապնդելը։ C'est de faire en sorte que les lecteurs arméniens aient envie d'exprimer, parce qu'il aura confiance dans le processus, aient envie d'exprimer sa position et de se rendre aux urnes. Այսինքն այնպես անել, որպեսզի հայ ընտրողը հավատացի, քանի որ գիտի, որ բոլոր միջոցները ձեռք են առնվել, որպեսզի նա կարողանա ազատորեն վստահորեն իր ուրեմն կամ արտահայտությունը դրսևորել այդտեղ ընտրությունների ժամանակ։ La raison pour laquelle l'Union européenne après hésitation a décidé d'accompagner ce processus. Hésitation. Երևի պատճաններից մեկն էր, որ որոշակի վարանումից հետո Եվրամիությունը որոշեց աջակցել այդ ուրեմն գործընթացը տեխնիկական միջոցների հետ առնչվող։ A décidé d'accompagner ce processus, puisque vous savez qu'il y aura un financement de 7 millions d'euros de la part de l'Union européenne. Parce que nous considérons qu'il n'y a pas de processus démocratique solide sans une confiance entre les électeurs et les élus. Որովհետև մեր մտածումը հետևյալն է, չի կարող բնականաբար ուրեմն կայուն վստահության մթնոլորտ առանց նման միջոցների ձեռնարկման լինել ընտրողների եւ ընտրված լինելու հավակնորդների միջև։ Սա է ժողովրդավարության առաջնորդող կարևոր ուրեմն վեկտորներից մեկը։ Շնորհակալություն, խնդրում փոխանցեք հուսափողը։ Ներկայացեք Սահակյան, Ազատություն ռադիոկայան։ Պարոն Դեսպան, ինչպես նշեցիք, Եվրամիությունը 7 միլիոն եվրոյի ներդրում է արել, որպեսզի Հայաստանում ավելի որակյալ ընտրություններ անցկացվեն։ Խնդրում եմ, կասեք, Ֆրանսիայի կառավարությունը առանձին իր հերթին այս գործընթացի համար ֆինանսական ներդրում արել է, թե ոչ, և եթե չի արել, վերադառնալով Եվրամիության ներդրմանը, 7 միլիոնը իսկապես մեծ գումար է, հանուն ինչի է դա Եվրամիությունը արել, դուք հույս ունեք դրա շնորհիվ Հայաստանում միասնականի ավելի լավ ընտրություններ են անցկացվելու։ Merci. C'est notre souhait à tous que les élections se passent dans de bonnes conditions. Մեր բոլորի ցանկությունն է, որ ընտրությունները լավագույն պայմաններում տեղի ունենան, անցնեն։ Մենք բոլորս ենք դա ցանկանում։ Je suis d'accord avec vous, 7 millions d'euros, c'est une somme conséquente. Համաձայն եմ ձեզ հետ, 7 միլիոն ուրեմն եվրոն դա ծանրակշիռ ուրեմն գումար է։ Et elle marque la volonté, le souhait, l'attente de l'Union européenne que ce processus électoral se déroule dans de bonnes conditions. Իսկ 7 միլիոնը ուրեմն արտահայտում է ամեն դեպքում Եվրամիության թե ցանկությունը, թե ուրեմն կամքը եւ թե ակնկալիքը, որպեսզի Հայաստանում ուրեմն այդ ընտրությունները լավագույնս ուրեմն եւ հաջող անցկացվեն եւ հաջողությամբ պսակվեն։ La France, effectivement, pour répondre à votre question, n'a pas jugé nécessaire de accompagner, de doubler cette action de l'Union européenne par une action bilatérale. Et ինչ վերաբերում է Ֆրանսիային, ապա Ֆրանսիան անհրաժեշտ չհամարեց Եվրամիության կողմից հատկացված այդ դրամական օժանդակությանը ավելացնել իր կողմ այս անգամ շրջանակներում իր բաժին օժանդակությունը, չեղավ այդպեսի բան։ Parce que nous avons d'autres
d'autres actions de soutien à ce processus, premièrement, et parce qu'il ne faut pas oublier que quand l'Union européenne donne 7 millions d'euros, le contribuable français donne 18% de ces 7 millions, c'est-à-dire plus d'un million d'euros. Եվ ինչի եմ ասում, որտեվ աջակցման մենք այլ ծրագրեր էլ ունենք, բայց կարևոր է նաև հետևյալ մի իրողությունը եւս. Եթե ուրեմն Եվրամիության կողմից Հայաստանի ուրեմն առաջիկա ընտրությունների լավագույնը կազմակերպման համար Եվրամիությունը հատկացրել է 7 միլիոն եվրո, ապա պետք է ուրեմն նաև հստակ պատկերացնել այն իրողությունը, որ այդ 7 միլիոն հատկաց եվրո հատկացված գումարի 18% ապահովում է ֆրանսիացի հարկատուն, այսինքն ստացվում է, որ այդ 7 միլիոնից մոտավորապես 1 միլիոնը արդեն ընդհանուր այդ զամբյուղի մեջ արդեն ֆրանսիայի կողմից ցուցաբերած օժանդակություն։ Donc la France n'est pas absente de ce processus. Այսինքն ուզում եմ ասել, որ այդ օժանդակության գործընթացից ասել, որ Ֆրանսիան դուրս է մնացել կամ բացակա է, ճիշտ չի։ Շնորհակալություն։ Խնդրեմ, մեկ ճշտող հարց հետո արդեն։ Ինքեսյուն փոխվեց։ Նա Արմենիայի Դինամարյան խոսք գնաց 3 միլիարդի մասին կոնյակի վերաբերյալ։ Կուզեի հասկանալ դա ինչի՞ է։ Justement souligner justement 3 milliards concernant donc le cognac. C'est le chiffre d'affaires du secteur cognac. Դա մոտավորապես ուրեմն կոնյակի ոլորտի ապրանքաշրջանառության մոտավոր ընդհանուր այդ թիվն է։ Ֆրանսիայում ես Հայաստանում շրջանառության այսպես ցուցանիշ թիվ չեմ կարող ասել, բայց Ֆրանսիայում կոմնյակի ուրեմն ապրանքաշրջանառության այդ թիվը տարեկան 3 պաղան, նո՞, տարեկան 3 միլիարդ։ Շնորհակալ եմ։ Պարոն Դեսպան, խոսքը Հայաստան, այսպես Ֆրանսիա տնտեսական հարաբերություններին է վերաբերում, հարցը ներդրումներին եւ ընդհանրապես գործընկերությանը, ինչպես է գնահատում տնտեսական այսպես փոխգործակցությունը, եւ Հայաստանի կառավարությունը խոսում է նոր եւ լավ այսպես ներդրումային միջավայրի ձևավորման մասին Հայաստանում։ Երեք, եթե չեմ սխալվում, հանդիպել էին Եվրոպական համայնքը ներկայացնող գործարարների հետ եւ նշել էին, որ այսպես մեծ ներդրումային փաթեթներ են ներգրավել Հայաստանի տնտեսությունում նոր պրոյեկտներ, ընդհանրապես Ֆրանսիայից, որ նայում ենք Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին, ռեֆորմներին, դրանք հավատ ներշնչում են նոր ներդրումների համար։ Justement les réformes qui sont en train de se dérouler sont prometteurs ou bien donc peuvent donner de l'espoir pour aux investisseurs. Oui, alors bien sûr nous y travaillons. Այո, իհարկե մենք աշխատում ենք այդ ուղությամբ։ Nous travaillons même très activement. Աշխատում ենք անգամ շատ ակտիվ, գործուն աշխատանք է գնում այդ ուղությամբ։ J'ai rencontré à ce sujet le Premier ministre monsieur Carapetian dès sa nomination. Ուրեմն հենց այս հարցի առնչությամբ նոր վարչապետի նշանակումից շատ քիչ հետո ուրեմն հանդիպել եմ նորանշանակ վարչապետ Կարեն Կարապետյանի հետ, արձարծել ենք այս հարցը նրա այդ հանդիպման ժամանակ։ J'ai la semaine dernière encore eu un long entretien avec le ministre de l'économie, régulièrement les ministres techniques pour identifier ensemble les secteurs dans lesquels les perspectives de développement des relations économiques peuvent être envisageables. Անցնող շաբաթ, ընդամենը անցնող շաբաթ, այս հարցերի առնչությամբ օրակարգային կարելի ասել օրակարգում եղել են այդ նույն հարցերը, հանդիպում ուրեմն քննարկվեցին Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարի հետ, ուզում եմ ասել, կա ուրեմն տեխնիկական մոտեցում աշխատանքային խմբերի հետ, որի ուրեմն հանդիպում կամ աշխատանքների ժամանակ այս հարցերը անընդհատ շրջանառության մեջ են դրվում։ Bien évidemment nous suivons la politique économique du gouvernement arménien actuel avec beaucoup d'intérêt. Ինքնին պարզ է, որ մենք մեծ համակուշադրությամբ հետևում ենք Հայաստանի Հանրապետության կառավարություն, այո, կառավարության որդեգրած ուրեմն տնտեսական քաղաքականությունը, ինչպես է այն կենսագործվում։ Évidemment toutes les nouvelles dispositions, en particulier les nouvelles mesures fiscales
toute l'action du gouvernement pendant la lutte contre les monopoles, contre la corruption, tout ce qui est la définition, la mise en place de zones franches, tout ça nous intéresse. Et les entreprises françaises qui s'intéressent à l'Arménie nous interrogent régulièrement sur les évolutions. L'évolution du climat des affaires. Մենք բնականաբար ուշիուշով ուրեմն հետևում ենք կառավարության ձեռնարկած տնտեսական ուրեմն ոլորտի ցանկացած ուրեմն միջոցներ, ցանկացած քայլեր, նկատի ունեմ բնականաբար համակուշադրությամբ հետևել ենք հարկային ոլորտում ձեռնարկված այդ նոր ուրեմոտեցումներին, Հայաստանի Հանրապետության որդեգրած քաղաքականությանը ուղղված ներողություն մենաշնորների դեմ պայքարին ուղված այդ դիրքորոշումները եւս մեր ուրեմն ուշադրության կենտրոնում են կոռուպցիայի դեմ պայքարի որդեգրած նոր ուրեմն դրույթներն ու միջոցառումները եւս մեր ուշադրության կենտրոնում են, չեն անմասն մնացել նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության ազատ տնտեսական գոտիների ստեղծման ուղված այդ մոտեցումները, մի խոսքով այն ամենը, ինչ առնչվում է եւ ուղված է գործարար մթնոլորտի բարելավմանը, չի կարող աննկատ մնալ կամ անտեսվել մեր կողմից։ Alors, deux éléments d'information qui montrent que justement on est très actif. Nous sommes très actifs sur ce dans ce domaine. Երկու ուրեմն նաեւ տար տեղեկատվության կարգով ընդգծելու համար, որ տնտեսական ոլորտում մենք իսկապես մեծ ուրեմն ակտիվություն ենք ցուցաբերում, le fonds arménien de développement, ուրեմն comme vous le savez l'agence chargée de l'attractivité économique de l'Arménie, զարգացման հայկական հիմնադրամը, որի հիմնական առաքելություններից մեկն է բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկել, գործի դնել ապահովելու համար Հայաստանի որպես ներդրումային երկիր գրավչությունը, գրավիչ լինելը, est en train d'organiser une tournée en France d'une dizaine de jours avec l'aide de Business France qui est son homologue français dans trois villes, Paris, Marseille, Lyon, pour véritablement faire du porte-à-porte aux entreprises pendant 10 jours, fin février, et présenter l'intérêt de s'intéresser du marché ou l'attractivité du marché arménien pour ces entreprises. Donc c'est vraiment une opération de porte-à-porte. Cette mission ira dans les entreprises. Ես ինչի եմ սա ասում, ուրեմն առաջին տարը, ուրեմն փետրվարի վերջին զարգացման հայկական հիմնադրամը աջակցությամբ իր ուրեմն ֆրանսիական ուրեմն գործընկեր Business France ուրեմն կազմակերպության հետ շրջագայություն, այսպես պիտի կազմակերպվի Փարիզի 3 խոշոր քաղաքներում, Փարիզ, Լիոն, Մարսել, ուրեմն նպատակը ուրեմն այսպես ասեմ դռնից դուր, այսինքն ներկայանալ, անձամբ այցելել ֆրանսիական ձեռնարկություններ, ֆրանսիական տարածքում ներկայացնելու ուրեմն Հայաստանը իր ուրեմն բիզնես միջավայրի, գործարար միջավայրի բոլոր դրական առավելությունները ի ցույց տնելու, լավագույնս ներկայացնելու նպատակով 10 օր ուրեմն զարգացման ֆրանսիական ներկայություն, հայկական գործակալությունը Ֆրանսիայի ողջ տարածքով պիտի փորձի Հայաստանի այս առավելությունը ներկայացնել ֆրանսական ձեռնարկություններին կամ գործարար միջավայրի ցանկացած ներկայացուցիչ։ L'autre opération, la seconde opération dans laquelle je place beaucoup d'espoir, c'est que lors de le 8 mars, lors de la visite du président Sarkissian à Paris, nous sommes en train d'organiser une rencontre au MEDEF. Vous savez que le MEDEF est l'association des grandes entreprises françaises à l'international, et au MEDEF international, donc une rencontre devrait avoir lieu sur le thème de l'Arménie le 8 mars à Paris. Pour
l'instant un certain nombre d'entreprises ont marqué leur intérêt pour cet exercice. Երկրորդ ուրեմն տարը միջոցառում է, որի նկատմամբ մեծ հույսեր եմ ես նաև անձամբ ես ունեմ, դա ուրեմն մարտի 8-ին Հայաստանի Հանրապետության նախագահի այցելության շրջանակներում նախատեսված է նաև Հանրապետության, նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության նախագահի հանդիպումը ֆրանսիական ուրեմն միջազգային մեծ համարում հեղինակություն ունեցող ձեռնարկությունների ասոցիացիան ներկայացնող խոշոր ձեռնարկատերերի հետ և բնականաբար տնտեսական գրավչության թեման կլինի նաև ուրեմն ֆրանսիական այդ խոշոր ձեռնարկությունների ասոցիացիաների ներկայացուցիչների այդ ներկայանալի ծանրակշիռ հանդիպմանը։ Ես ավելացնեմ, որ տանում ենք աշխատանքներ այդ ուղղությամբ, կարող եմ ավելացնել, որ արդեն որոշ ֆրանսիական ձեռնարկություններ հետաքրքրություն են հայտնել այդ հանդիպման առնչությամբ, հետաքրքրված են այդ հանդիպմամբ։ Շնորհակալ եմ, խնդրեմ ձեր հարցը։ Հանրային հեռուստաընկերություն։ Donc la première chaîne. Si vous n'êtes pas contre, je vais passer en français. Oui, oui, bien sûr. Հետո կթարգմանեմ, որ ձեր կոլեգաները հասկանան։ Monsieur l'ambassadeur, l'année prochaine, le sommet présidentiel de la francophonie va se dérouler ici en Arménie. Moi, comme une francophone, je sais très bien qu'est-ce que c'est que la francophonie, mais enfin, il faut que vous parliez aussi des principes et de l'importance de la francophonie. Qu'est-ce que c'est que ça et qu'est-ce que ça va donner à l'Arménie comme une petite, comme un petit pays qui est membre dans cette communauté. S'il vous plaît, parlez de l'importance et des principes de la francophonie. Francophonie. Vous n'avez toujours pas traduit votre question pour vos collègues, mais c'est pas grave. Je vais traduire, d'accord. Si vous n'êtes pas contre. Très bien. Alors, effectivement, nous sommes très heureux que l'Arménie ait obtenu au sommet de Tananarive, en Madagascar, en novembre dernier, la décision de l'ensemble des États membres, c'est-à-dire plus d'une quarantaine, une cinquantaine de pays même, d'organiser le prochain sommet, celui de fin 2018, à Erevan, en Arménie. Ես բնականաբար չեմ կարող իմ գոհունակությունը չհայտնել առ այն, որ բոլորովին վերջերս, ուրեմն նոյեմբերին տեղի ունեցած ֆրանկոֆոնիայի հերթական գագաթնաժողովին, որը տեղի ունեցավ Մադագասկարում Անտանանարիվոյում, երկրների միահամուռ որոշմամբ, իսկ դրանք գրեթե 50 երկրների ուրեմն ներկայացուցիչների բարձր մակարդակով ներկայացուցիչների որոշումներ ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հաջորդ գագաթնաժողովը 2018 թվականին ուրեմն վերջերին գումարել կամ անցկացնել Հայաստան։ Alors, ce ne sera pas la première fois que l'Arménie sera sur le devant de la scène de la francophonie. Vous le savez, en octobre 2015, Erevan avait déjà accueilli une session ministérielle. Երևիտեսա առաջին անգամը չի լինի, որ Հայաստանը եւս մեկ անգամ կլինի ֆրանկոֆոնիայի ուրեմն հետ առնչվող միջոցառումների կամ իրադարձությունների առաջնաբեմում, ինչու, որտեվ 2015 թվականի հոկտեմբերին արդեն Հայաստանը հյուրընկալեց ֆրանկոֆոնիայի նախարարական այդ վեհաժողովը։ Apparemment avec un grand succès, puisque les ministres sont rentrés dans leur capitale et ont dit à leur président qu'il fallait absolument aller à Erevan et que donc les présidents maintenant, donc nous changeons de niveau, ce ne seront plus les ministres, ce seront les chefs d'État qui seront réunis à Erevan en 2018. Ամենայն հավանականությամբ 2015 թվականի նախարարական այդ համաժողովը պսակվել է մեծ հաջողությամբ, որովհետև ավարտից հետո նախարարները զեկուցել են իրենց պատկան ուրեմն ղեկավարներին, որ Հայաստան իսկապես այն երկիրն է, որտեղ արժե ուրեմն նմանատիպ հավաքներ ուրեմն գումարել, և այս անգամ հաջորդ անգամ 2015
18 թվականին կհավաքվեն Հայաստանը հյուրընկալի այս անգամ ոչ թե ֆրանկոֆոն երկրների ուրեմն նախարարներին, այլ արդեն այդ երկրները ներկայացված կլինեն ավելի բարձր մակարդակով պետությունների ղեկավարների, պետությունների կամ կառավարների ուրեմն գերագույն ղեկավարների մակարդակով։ Alors sur ce point de sur ce sujet encore deux points premièrement répondre à votre question, qu'est-ce que la francophonie pour ceux qui ne le savent pas? Ուրեմն այս ձեր հարցի առնչությամբ երևի մի բան եմ ավելացնեմ, սա արդեն բոլոր նրանց, ովքեր ասենք չեն պատկերացնում կամ դժվար կլինի նրանց համ ինչ ասել է ֆրանկոֆոնիա, ինչ է օրգանիզացիա ինտերնացիոնալ դե լա ֆրանկոֆոնի է, ունի օրգանիզացիոն ինտերնացիոնալ, կամ սոնն ինդիկ, կի օտուր դա նոյո դե պեյի ֆրանկոֆոն, ա նոյո դյուր դե պեյի ֆրանկոֆոն, qui ont le français comme langue officielle, qui vivent tous les jours en français, essentiellement d'ailleurs des pays africains, pas seulement, mais pour beaucoup des pays africains. Autour de ce noyau dur, d'autres pays se sont agrégés, où la langue française est moins peut-être prégnante, et se sont agrégés autour d'une idée, qui est l'idée de la nécessité, évidemment, de construire la démocratie, l'état de droit, mais sur la base du dialogue, de l'ouverture à l'autre, et l'idée que la mondialisation qui est en cours doit se construire sur l'échange culturel, le multilinguisme et le multiculturalisme. Եվ նոք գիտեք ինչ ասել է, արդեն ասում է անուն իր մասին, ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպություն, միջազգային կազմակերպության կարգավիճակ ունեցող նման մի ուրեմն կառույց է, որը ուրեմն հիմնական կուռ այդ միջոկի շուրջ համախմբված երկրների անմիջական մասնակցությամբ, նո հիմնականում դրանք ֆրանկոֆոն բնականաբար երկրներ են, ֆրանկոֆոն երկրներ, այդ թվում աֆրիկյան մայրցամաքի, այսինքն այն երկրներ, ովքեր ուրեմն որտեղ ֆրանսերենը ուրեմն պաշտոնական պետական լեզվի կարգավիճակ ունի, բայց ոչ միայն աֆրիկյան երկրներ, այլև չի համապատակվում նաև միայն աֆրիկյան մայրցամաքով, այլ երկրներ եւս հարում են այդ կառույցին եւ միավորված են, ելի եմ կրկնում, այդ կուռ ուրեմն ամուր ուրեմն միջուկի շուրջը, այդ կառույցի շուրջը, նրանց բոլորին համախմբվում է մի գաղափար, ձեռնամուխ լինել, կերտել ժողովրդավարություն, իրավական պետություն, բնականաբար հաշվի առնելով այլ երկրների նկատմամբ բաց տրամադրված լինելը եւ բնականաբար հաշվի առնելով, որ այսօր արդեն աշխարհում ընթացող, տեղի ունեցող, իրողություն հանդիսացող գլոբալիզացիան, բնականաբար տեղի ունենա բազմա լեզվության, մշակութային զանազանության եւ մշակութային այդ կապերի փոխանակման գաղափարի կամ հիմքի հիմնված այդ սկզբունքների շուրջ։ Alors cette organisation qui est une organisation politique a autour d'elle un certain nombre d'agences. Je ne vais pas rentrer dans les détails, mais l'une est particulièrement importante en Arménie, c'est l'Agence universitaire de la francophonie, AUF, dont le siège est à Montréal au Canada, et qui a une coopération ici, l'AUF, assez importante dans le rôle, dans la diffusion de l'enseignement en français supérieur, et il y a une coopération en particulier avec l'université française. Եվ բնականաբար լինելով միջազգային կառույց, բնականաբար իրեն ուրեմն հարող, իր հետ համագործակցող մի շարք գործակալություններ էլ են ուրեմն գտնվում ֆրանկոֆոնիայի միջազգային կառույցի ենթակայության տակ, որոնցից մեկը համալսարանական համագործակցության այդ միջազգային կառույցն է, որի կենտրոնակայանը գտնվում է հենց Մոնրեալում, ուղղվածությունը, նպատակաուղղվածությունը այդքան էլ ճիշտ բարձրագույն ոլորտի համահաբուհական համագործակցությունն է, եւ իմաստնավորի բնականաբար կառույց, որը սերտ համագործակցության մեջ է Հայաստանում ֆրանսիական համալսարան կրթօջախի հետ նաեւ։ Երկրորդ կետն էլ, ինչու Հայաստանը, ասեցիք, չէ՞, գագաթնաժողովի համար։ L'Arménie dans la francophonie. Non, mais c'était mon deuxième point. C'est mon deuxième point. Pourquoi l'Arménie dans la francophonie? Eh bien, alors, du point de vue français, évidemment, nous sommes toujours contents
d'avoir des partenaires qui partagent nos valeurs. Ուրեմն ինչու Հայաստանը կամ ինչով է առնչվում Հայաստանը ֆրանկոֆոնիային, զուտ որպես ֆրանսիայի ներկայացուցիչ, ֆրանսիացի լինելով հանդերձ, ես կարող եմ էլի իմ գոհունակությունն ու բավականությունը արտահայտել առ այն, որ մենք կիսում ենք երևի թե ոչ թե երևի այլ հաստատ նույն արժե համակարգը. Ça peut également nous permettre de reconquérir, enfin, ou à la langue française, de reconquérir un peu de terrain dans ce pays. Parce que je rappelle que le français a beaucoup diminué en termes d'enseignement, en particulier dans les écoles et les lycées arméniens, depuis les 25 ans d'indépendance. Et notre but, c'est quand même de reconquérir ce terrain. Երևի թե դրանով իսկ հնարավորություն կընձեռվի ֆրանսերեն լեզվին վերանվաճել իր ժամանակին ունեցած դիրքերը, որովհետև անկախության 25 տարիների ընթացքում ֆրանսերեն լեզուն տեղի է տվել իր ուրեմն դիրքերը դասավանդման տեսանկյունից համընդհանուր հանրակրթական դպրոցներում եւ ավագ դպրոցներում. Ես էլ եմ կրկնում այս 25 տարիների ընթացքում անկախության, հույս ենք տածում, որ սրանով հանդերձ ֆրանսերեն լեզվին կհաջողի իր նախկին ունեցած դիրքերը ետ բերել. Alors pour ce qui est de l'intérêt de l'Arménie, évidemment c'est pas à moi de le dire puisque il faut poser la question aux responsables diplomatiques arméniens, mais իսկ ինչու՞ նկանում Հայաստանի համար հետաքրքրությունը կամ շահագրգռվածությունը, երևի թե իմ իրավասության հարց չէ, դա երևի թե ձեր հարցը տեղին կլինի ուղղել Հայաստանի Հանրապետության դիվանագիտական պատկան Ատյանի ներկայացուցիչին, ինչով է պայմանավորված դա, հետաքրքրությունը ինչու՞ մեկանում. Et ben c'est d'avoir accès à un forum, me semble-t-il, hein. Un forum de dialogue politique international d'ampleur mondiale et donc d'entretenir un dialogue et des relations régulières avec des pays qui ne sont pas représentés à Erevan et qui n'ont dans lesquels l'Arménie n'a pas de représentation diplomatique. Alors je peux citer le Congo, la Côte d'Ivoire, Haïti, le Vietnam, Madagascar, l'île Maurice, enfin des pays comme ça. Ես ինչի եմ ասում, նա բայց երևի ենթադրում եմ հետաքրքրությունը կամ շահագրգռվածություն, չասեմ, ամեն դեպքում կարևորությունը Հայաստանի համար ներգրաված լինելու կամ մաս կազմելու այդ կազմակերպության, երևի թե այդ ընդհանուր համաշխարհային մակարդակով ստեղծված այդ ընդհանուր ընդարձակ ֆորումին ուրեմն մասնակցելն է, ամեն դեպքում հնարավորություն մշտապես ուրեմն երկխոսության կանոնավոր երկխոսության այդ մշտականությունը ապահովել միջազգային ուրեմն կամ համաշխարհային մակարդակով, որտեղ գիտեք, մանավանդ այնպիսի երկրների հետ, որոնք ներկայացված չեն Հայաստանում, օրինակ գիտեք այնպիսի երկրներ, ինչպիսիք են ասենք Կոնգոն, Պողոսկրեա ԱՊ-ը, Կոտ դիվուար կոչեցյալը կամ Տայիտին կամ Վիետնամը, որոնք իրենց Հայիթին, որոնք իրենց ներկայացուցչությունները Հայաստանում չունեն, ներկայացված չեն Հայաստանում, այդ կառույցի շրջանակներում առիթը կլինի երևի թե կանոնավոր ուրեմն երկխոսությունը կամ շփումները ապահոված ապահովել ավելի ճիշտ։ Շնորհակալություն, պարոն դեսպան, մեկ հարց ես հետո ձեզ կփոխանցեմ, արգելի գործընկերներ, հարցը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը, ֆրանսիան համանախագահող երկիրը, եւ հայկական կողմը միշտ նշում է նրա մասին, որ Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում ձեռք բերված ուրեմն համաձայնությունները չեն իրագործվում ադրբեջանական կողմից, այսպես ասած, մեղադրում է ադրբեջանական կողմին, ինչ կարելի է անել այդ համաձայնությունները կյանքի կոչելու համար, եւ արդյոք այդ համաձայնությունների կյանքի կոչման խնդիրը սկզբունքային է Ֆրանսիայի համար որպես համանախագահող պետություն։ D'abord, je voudrais vous dire que les coprésidents du groupe de Minsk et les trois coprésidents, et en particulier le français, ne ménagent pas leurs efforts pour recréer les conditions d'un dialogue et d'une
reprise de négociation. Yes, սկսեմ երևի խոսքս ասելով, որ նախ Միսկի խմբի համանախագահող, ուրեմ երկրները, գիտեք, թվով 3-ն են, այդ թվում նաև իմաստնավորի ֆրանսիացի համանախագահը, ուրեմն իրենց ջանքերը չեն խնայում, որպեսի նորից ուրեմն ստեղծվեն, հաստատվեն, ուրեմն բանակցային երկխոսության այդ հնարավորությունը։ L'engagement des coprésidents est entier, je vous le disais, parce que nous sommes convaincus qu'il n'y aura pas d'autre solution que la solution négociée. Ուրեմն բնականաբար ստանդարտ հանձառությունները բնականաբար լիարժեք են համանախագահների կողմից, որտեղ 3 ուրեմն համանախագահող 3 կողմերն էլ համոզված են, որ հակամարտության կարգավորումը խաղաղ ճանապարից հատ այլ լուծում չունի։ Parce que nous ne considérons que la situation actuelle n'est pas tenable pour les deux pays. Nous pensons aux victimes. Որտեվ մենք կարծում ենք, որ ստեղծված արգա իրավիճակը ընդունելի չի կարող լինել կոմերից, հակամարտող կոմերից եւ ոչ մեկի համար, որովհետեւ երկուստեք կան, ուրեմն, զոհեր։ Aux gens qui évidemment les victimes de la guerre de 4 jours au mois d'avril, mais que régulièrement il y a des victimes et des incidents de sur la ligne de contact et que ceci n'est pas tenable. Եվ ուզում եմ ասել, որ զոհեր ոչ միայն ապրիլյան քարորիա պատերազմի ընթացքում, այլ զոհեր, որոնք ուրեմն գրանցվում են մինչև այսօր շփման գծի վրա, ուրեմն այս իրավիճակը այլևս չի կարող կոհացնել, շարունակվել։ Dans ce contexte, il est absolument fondamental que les mesures de confiance agréées par les présidents dans les différentes rencontres précédentes soient mises en œuvre et mises en œuvre de manière effective. Et ça, nous le disons, enfin, les coprésidents le disent. Եվ ուրեմն իսկ սրան հասնելու համար բնականաբար անհրաժեշտ է, որ ամենատարբեր ուրեմն մակարդակներում տեղի ունեցած հանդիպումների ընթացքում վստահության մեխանիզմները կամ այդ հանձնառությունները անպայման կենսագործվեն։ Et donc il est fondamental, enfin il faut dans ce contexte ne pas oublier non plus que la solution elle n'est pas dans les médiateurs, mais elle est dans la volonté politique des protagonistes de trouver un compromis. Բայց նաև այս ողջ համատեքստում կարևոր է նաև մեկ հանգամանք եւս գիտակցել, որ լուծումը հակամարտության միջնորդների ուրեմն ձեռքում չէ, միջնորդների չէ կախված, հակամարտության լուծումը պայմանավորված է հակամարտող կողմերի, այսինքն երկուստեք ուրեմն կողմերի ցուցաբերած քաղաքական կամքի։ Et nous l'avons dit, répété, le président de la République François Hollande l'a encore manifesté le 8 février lors du gala de l'association, enfin de la, du CCRF, du Conseil de coordination des associations arméniennes de France. La France est prête à jouer son rôle et éventuellement accueillir le jour où les conditions seront réunies et où il y aura suffisamment de matière à discuter, à réunir les intéressés. Yev, այս հարցի առնչությամբ ավելացնեմ նաև հետևյալը, որ պահը հասնելու պես, ժամանակը հասունանալու պես, ուրեմն Ֆրանսիան պատրաստակամություն է ցուցաբերում, երբ որ կլինեն իսկապես ուրեմն շոշափելի նյութ կուտակված քննարկելու, ամեն դեպքում Ֆրանսիան իր պատրաստակամությունը հյուրընկալելու նմանատիպ հանդիպում, ինչպես բոլորովին վերջերս ընդամենը փետրվարի 8-ին Ֆրանսիայի հայկական ուրեմն կազմակերպությունների գործունեությունը համակարգող խորհրդի ամենամյա ուրեմն ընթրիքի ժամանակ հայտարարեց եւս մեկ անգամ Ֆրանսիայի հանրապետության նախագահ պարոն Օլանդը պատրաստ է հյուրընկալել նման հանդիպում։ Գագատնա
au niveau des présidents? C'est à voir. C'est à voir en fonction de... Nayats, kakhvats. Yelnelov. Kogmeri handipuneri. Mais en tous les cas, j'insiste sur le fait. Amen depkum yes uremen pndumem sheshtumem ayn pasti irogutyan vra. Vor menk par la négociation une solution à ce conflit peut être trouvée. Vor hagamartutyan lutsumə karogh e gtnvel miayn banaktsayin tsanaparov. Dans l'histoire du 20e siècle et dans l'histoire plus récente, suffisamment de cas de conflits qui semblaient insolubles, qui ont trouvé une solution par la négociation, yes, par la voie pacifique. Yev, ուրեմն այդ հակամարտություններ, որոնք ուրեմն լուծվել են խաղաղ ճանապարհով, ընդհանուր մինչև վերջին ժամանակներս տեղի ունեցած հակամարտություններ, բանակցային տարբերակով հնարավոր է հանգել այս հակամարտության, ինչ են ասում, խաղաղ լուծման։ Ներեգություն, հետո հարց կա, դուք տվել եք հարգելի գործընկերներ, մինչև հետո ձեզ հասնեմ, խնդրեմ, հետո դուք։ Պարոն դեսպան, դուք հիշատակեցիք հայ համայնքի կազմակերպած ընթրիքը, նույն ընթրիքի ժամանակ նախագահ Օլանդը հայտարարել էր, որ գուցե Լեռնային Ղարաբաղի ինքնորոշումը ճանաչվի, եթե մադրիդյան սկզբունքները իրագործվեն։ Սա նշանակում է արդյոք, որ Ֆրանսիան կողմ է, որ մադրիդյան սկզբունքների շուրջ բանակցություններն ընթանան։ Possible d'accepter que les processus ou bien les négociations autour des principes de Madrid se poursuivent. C'est une base. Himke baza. Ta himk կարող է ծառայել. Bien sûr. Մադրիդյան սկզբունքները հակամարտության կարգավորման հիմք կարող են ծառայել. Շնորհակալություն, խնդրում եմ փոխանցեք, դուք ունեք հարց։ Իհարկե, հետո։ Խնդրեմ, հետո դուք։ Հայկական կողմը մշտապես կոչան փորձում է միջազգային կառույցներին, հատկապես միջնորդներին հավասարության նշանը վերացնել, այսինքն ով մեղավոր է տվյալ պահին, ասել մեղավոր կողմը ով է։ Մենք երբեք չտեսնենք, որ հայտարարություններում ի վերջո հավասարության նշանը հանվում է։ Donc signe d'égalité va être donc supprimé dans les déclarations à chaque fois faites par Խոսքը հրադադարի ռեժիմի խախտումների ժամանակ մասին է։ Monsieur précise concernant donc le non l'irrespect du régime du cessez-le-feu. À chaque fois il y a toujours dans leurs déclarations donc les déclarations sont adressées à aux deux parties. Écoutez, les deux parties sont mises sur le même pied d'égalité. Relisez les déclarations d'équation quoi. Relisez les déclarations du groupe de Minsk. Նորից ընթերցեք Մինսկի խմբի կողմից արված հայտարարությունները. Un an et demi ou deux ans. Vous verrez que c'est pas aussi net que ça. C'est pas aussi net que ça. Ուրեմն lisez-les bien et lisez-les. Ուշադիր ընթերցեք. Lisez entre les lignes, vous verrez que c'est pas aussi net que ça. Մեկ ու կես տարվա ընթացքում Մինսկի համանախագահների խմբի ներողություն համանախագահների կողմից արված հայտարարությունները 1-1.5 տարվա ընթացքում կարդացեք նաև տողատակերով կտեսնեք որ այնտեղ իսկապես հստակ ուրեմն ինչ են ասում ուղերձներ դիմումներ կան վերջին 1-1.5 տարվա ընթացքում արված հայտարարությունների մեջ Շնորհակալություն Իսկ ուղերձում է ուղված։ Questions à qui sont adressées. Donc c'est ce qui figure entre C'est à vous que la partie azérie ne lit pas entre les lignes, hein. Écoutez, là. Nous on comprend alors que l'Azerbaïdjan déjà inchaning. Okay, tout le monde. Inchaning. Միկրոֆոնը վերցրեք, խոսափողը վերցրեք, ներկայացեք ուղիղ ձեր հարցը։ Հայոց Աշխար Թագուհյաստանյան, եթե կարելի է երկու հարց կուտակվեց, այսպես մեկը տնտեսական հարց է։ Une question donc d'orientation économique.
Հայաստան, Եվրամիություն, Ֆրանսիա տնտեսական հարաբերություններում արդյոք դիտարկում է Իրանի հետ, հա, հարաբերությունները այն առումով, որ հսկայական շուկա է այնտեղ, սպառողական եւ պահանջ։ Ինչ են արվում։ Դիտարկվում են Իրանի հետ հարաբերությունների հնարավորությունները։ Հասկացա։ Dans le cadre de négociations Union européenne et l'Arménie ou l'Arménie les relations bilatérales, est-ce que la composante vient donc la réalité enfin l'Iran et donc figure la possibilité de l'Iran en tant qu'une possibilité donc, non, d'accéder à un c'est marché. Un accord strictement de bloc commercial à, pays, à partenaire pays. C'est d'azout ou rem commercial, panoïti ou rem banakanabaj ou rem banak tsutsuneren, yerko asenk kur ait karus neri michev, yevester, yerort yer krimasin, andratart chilin. Chka. Եվ երկրորդ հարցը դեռևս արդիական է, d'actualité. Ասենք իսրայելցի ռուս բլոգեր Լապշինի արտահանձնման nationalité donc israélienne donc enfin binational russe et israélien Լապշին. La remise donc de Լապշին donc à une tierce partie. Donc la communauté internationale n'a toujours pas réagi sur l'affaire donc Լապշին. Este parte eli Ադրբեջանի փաստորեն վերաբերում, Ադրբեջանը վարում է ցանկացած քաղաքականություն անտեսելով հայ ժողովրդավարության բոլոր սկզբունքները, խոսքի ազատության։ Ce qui fait que la question concerne encore une fois l'Azerbaïdjan, հանրությունը որևէ ձևով հարգանքել, մասնավորապես Ադրբեջանի մասն է խոսքը, ոչ թե Բելարուսի։ C'est toujours l'Azerbaïdjan. Est-ce que la communauté internationale n'a pas l'intention d'intervenir pour indiquer, contrecarrer? Et votre évaluation en tant qu'ambassadeur, donc concernant la remise du, enfin l'extradition du blogueur russo-israélien Լապշին. J'ai pas de commentaire à faire. C'est une décision. D'abord, c'est une décision. De justice, hein, donc je, par yes. définition, je ne commente pas les décisions de justice. Chem Karorait Harti Shurch Meknabanutionel, Dadataka Nadiani Gayaz Ratsforoshume, Im Iravasutian Mechimatum Darosel. Bilatéral, enfin, c'est plus que bilatéral, c'est quadrilatéral, puisque c'est une affaire entre la Biélorussie et l'Azerbaïdjan, mais qui implique évidemment, du fait de la nationale ou des nationalités de l'intéressé, qui implique Israël et la Russie. Սա երևի թե ավելի շատ երկկողմ ուրեմն հարաբերություն է, բայց ավելի ճիշտ կասեի քառակողմ, հա, ուրեմն ուղղվածություն ուրեմն հետ ունեցող հարցերի նկատի ունեմի կողմից Բելարուսի, Ադրբեջան, մյուս կողմից հաշվի առնելով բլոգեր Լապշինի երկխաղաղակացությունը, այսինքն սրան մեջ ներառված են նաև Ռուսաստան եւ Իսրայել։ Մեզ չի վերագրվում մեկնաբանել նմանատիպ ուրեմն հարց։ Շնորհակալություն։ Մենք չենք կարող մեկնաբանություն տալ այս հարցի առնչում։ Շնորհակալ եմ, մեր քննարկած հարցերին է, չէ՞, վերաբերում։ Խնդրեմ։ Շատ կարճում ենք ամփոփենք։ Տանելու համար ձեզ, պարոն Դեսպան, եթե կարելի է բանակցային գործընթացի վերաբերյալ եւս մի հարց ունեմ։ Negotiation, si vous me permettez. Դուք ասացիք, որ որ բանակցային Եվրամիություն Հայաստան-Բանակցային գործընթացի մասին էլ Արմենի։ Հաշվի առնելով ասոցացման պայմանագրի տապալման փորձը, ինչ կարող է փոխել այս նոր պայմանագիրը Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում։ Կապես կարող է Est-ce que les négociations qui sont en train de se dérouler peuvent être avec donc la signature donc éventuelle d'un document peut être estimé comme un point en avant pour la partie arménienne. Ou en tout cas, on peut dire que l'Arménie a déjà fait son choix compte tenu de son adhésion à l'Union. Eurasiatique. Écoutez, d'abord, l'accord qui est en cours de négociation est d'un esprit et poursuit des finalités très différentes de celui qui avait été négocié avant 2013. Tout simplement parce que, ne serait-ce que parce qu'il y a une dimension
de création d'une zone de libre-échange qui n'existe plus dans le nouvel accord, tout simplement parce qu'il y a eu des décisions politiques arméniennes de choisir un autre ensemble commercial, qui est une décision, nous l'avons déjà dit plusieurs fois, et dès 2013, nous l'avons, c'est une décision que nous respectons. Ես ինչի՞եմ սա ասում, որովհետև եթե 2013 թվականին ակնկալվող ասոցացման համաձայնագրի նախաստորագրման կամ հետո հաջորդող ստորագրման գործընթացը ենթադրում էր զնֆրանշ entre l'Union européenne et l'Arménie, non? Ուրեմն լիբրեշանժ ազատ ուրեմն ապրանքաշրջանառության գոտիների կամ գոտու ստեղծում Եվրամիություն և Հայաստանի միջև այս պարագայում, ուրեմն դա այս նոր ընթացող բանակցային գործընթացում այդ ուրեմն դրույթը չկա, ինչի եմ սա կրկնում, որտեվ 2013 թվականին եւ այս առնչությամբ էլ մենք բազմիցս մեր դիրքորոշումը հայտնել ենք, Հայաստանը կատարել է իր ուրեմն ընտրությունը, մենք էլ ուրեմն հաշվի ենք նստում այդ ընտրության հետ, ուրեմն այս սրա մեջ սա չի լինելու. Sera de nature très différente. Mais de nature très différente ne veut pas dire que ce ne sera pas un accord ambitieux, un accord important à la fois pour l'Union européenne et pour l'Arménie, et ça ne veut pas dire que nous serons en deçà de ces attentes. Nous considérons que l'Union européenne est et doit rester un partenaire important de l'Arménie. Et cet accord a pour but d'encadrer cette relation. Yes, inchem uzum asel vor bnakanabar miankhamayn tarber linelov handerts ամենևին չի նշանակում, որ այդ նոր ակնկալվող այդ համանալենագիրը Եվրամիություն և Հայաստան չի լինելու հավակնոտ հերուն միտված ծրագիր, չի լինելու մեծ կարևորությամբ օժտված ծրագիր, իմիջալոց թե Եվրամիության և թե Հայաստանի Հանրապետության համար, և մենք բնականաբար շատ ենք ուրեմն ցանկանում, մեր ցանկությունն է, որպեսզի Եվրամիության եւ Հայաստան այդ ուրեմն համաձայնագիրը կարողանա այդ հետագա ընթացող բոլոր համագործակցության գործակցության հստակ շրջանակները սահմանել ու ունենալ։ Et ce, indépendamment des engagements internationaux qu'a pris l'Arménie avec d'autres partenaires, que ce soit des États ou que ce soit des blocs commerciaux ou des organisations internationales. Եվ դա անկախ ուրեմն ամենատարբեր երկրների հետ ուրեմն համագործակցելու կամ առևտրային կառույցներին առնչվող Հայաստանի կայացրած ինքնորոշման ուրեմն ինքնորոշումից կամ որոշումից, ավելի ճիշտ ինքնորոշման չէ, Հայաստանի կառուցած ինքնակամ կամ ինքնիշխան որոշումից։ Պարոն դեսպան, մենք մոտենում ենք ամփոփմանը եւ մեկ կարճ եւ մի քիչ մեկ երկար հարց ամփոփի չէ, այսպես ասած։ Առաջինը, քանի որ Հարևան Վրաստանը շուտով կանցնի Եվրամիության հետ ազատ վիզային ռեժիմի հարաբերությունների, Ֆրանսիան կողմ է, որ Հայաստանը եւս ապագայում ունենա նման ռեժիմ Եվրամիության հետ։ Ինչպես է վերաբերվում Ֆրանսիան։ Donc des visas soient supprimés entre l'Union européenne et la France. Quelle est l'attitude donc de la France à cet égard? Le projet de texte qui est en cours de négociation prévoit la mise en place d'un dialogue. Ուրեմն տեքստի օրենքի նախագիծը, որը քննարկման ընթացքի մեջ է, նախատեսում է էլի երկխոսություն անպայման պետք է տեղի ունենա, պետք է մարտի ասի։ Je rappelle que nous avons mis en place déjà depuis 3 ans un régime ce qu'on appelle de facilitation des visas. Ես պարզապես ուզում եմ հարցի առնչությամբ հիշատակել, որ հասիկ 3 տարի է ինչ մենք որթեգրել ենք ու կիրառում ենք ելքի կամ ուտքի արտոնագրերի տրամադրման հեշտացված, ավելի բարձրացված ռեժիմ։ Ya permis quand même de bien faciliter comme son nom l'indique
la question des visas. Ուրեմն այդ նոր որթեգրած միջոցի մոտեցման շնորհիվ վիզաների տրամադրումը կամ արտոնագրերի տրամադրումը բավականին դյուրին է դարել. En particulier, l'ambassade de France a beaucoup réduit ses durées, les délais d'instruction des demandes, et nous avons beaucoup augmenté le nombre de visas de circulation qui sont émis. Այն մուլտի վիզաների երկարաժամկետ այդ մուտքի ելքի երկարաժամկետ վիզաների քանակը եւս ավելի շատացել է, ավելի մեծ թվով վիզաներ են տալիս երկարաժամկետ վիզաների թիվը։ Ներողություն։ Ինչ։ Est-ce qu'on peut espérer que le jour viendra où donc le régime donc de visa entre l'Union européenne et la France sera supprimé? Բանակցիներից եկա։ Պարոն Դեսպան, մեկ հարցել եւ ամփոփում ենք այս հարցով։ Խոսքը արևմուտքում տեղի ունեցող այսպես իրադարձությունների մասին է, քանի որ Հայաստանը ինտեգրացիոն գործընթացների մեջ է, մեզ կարևոր է դա իմանալ։ Թրամփի ընտրությունից հետո Ամերիկայում Բրիտանիայի այսպես Brexit-ի գործընթացից հետո կարելի ասել նաև եվրոպական ուրեմն միությունում կամ Եվրոպայում նաև այսպես աչ ուժերի պոպուլիստական ուժերի վերելք է տեղի ունենում։ Le Pen, այսպես հայտը, որ բավականին մեծ կշիռ ունի։ Ինչ է կատարվում այսօր Եվրամիությունում, Եվրոպայում, Արևմուտքում այս իմաստով եւ ինչպես են ազդել Թրամփի ընտրությունը եւ Brexit-ի գործընթացը Եվրոպայում կատարվող գործընթացների վրա։ Ainsi que le processus de Brexit sur les évolutions qui sont en train de se dérouler. Écoutez, c'est difficile évidemment de faire une analyse parce que c'est pas mon rôle. Ինչ դժվար է ավելացություն կատարել, որտեղ իմ դերակատ իմ իրավասությունն էլ չի։ Դեմոկրատիկի son partenaire de la France։ Ավելացություն կատարել։ Je constate d'une manière générale. Ինքս փաստում եմ ընդհանուր առմամբ, c'est que les électorats en Europe occidentale et dans le monde occidental en général sont de plus en plus échappe à la prévision et à l'analyse des sondages. Et que de plus en plus, on sent qu'il y a une... s'exprime dans les urnes des volontés qui sont... qui ont été, qui avaient été peut-être sous-estimées par les analystes et les analystes politiques et les gens qui font des sondages. Yes. Բնականաբար հիմա դժվար կլինի այսպես վերլուծական ինչ-որ էքսկուրս կատարել այդ գործընթացների վերաբերյալ, բայց ուզում եմ ասել, որ ընդհանրապես արևմտյան, ուրեմն այդ աշխարհի երկիր մոլորակի արևմտյան մասում տեղի ունեցել նաև էլեկտորատի ընտրախավի, ուրեմն ինչ-որ փոփոխություն դիրքորոշման, որովհետև շատ դեպքերում մարդիկ երբ գնում են, ինչ են ասում, ուռնա, քվյա տուփերում արտահայտում են այնպիսի ցանկություններ, որոնք գուցե թե շատ դեպքերում անտեսված են եղել նման գործընթացները վերլուծողների ուշադրության կողմից կամ գուցե հաշվի չեն առնվել կամ նկատի չեն ունեցվել։ Արդյունքում ամեն դեպքում քվյա տուփերում արտահայտված այդ նոր ընտրողների ուրեմն դիրքորոշումն է, որին մենք առնչվում։ Mais moi j'ai envie d'en faire de tous ces événements qui ont été un peu des surprises. Այսքան բոլոր այդ իրադարձությունները, որոնք lecture optimist։ Ինչ որ մի տեղ նաև անակնկալի է, ուրեմն տեղիք տվեցին։ Ամեն դեպքում փորձենք ավելի լավատեսական, հա, մոտեցում դրսևորել։ Ça veut dire que l'institution démocratique fonctionne bien. Այսքան լավատեսությունը ինչու՞ է կայանում, կանում է նրանում, որ ժողովրդակարական այդ ինստիտուտը լավ է աշխատում,
գործումը։ Ça veut dire que quand les lecteurs perçoivent une insatisfaction, cette insatisfaction finit par se par avoir un résultat politique. Այսինքն ինչ է սա նշանակում, գործում է այնքանով, որքանով, երբ, յուրաքանչյուր անգամ, երբ ընտրողը, ուրեմն գոհու ամբավարարված է, գոհ չէ ինչ-որ իրավիճակից, իր այդ դժգոհությունը ամիջապես, ուրեմն արտահայտվում է իր ընտրությամբ. Ça veut dire qu'on peut être surpris par ce qui sort des urnes. Et ça, c'est plutôt bon signe. Այսինքն, այն որ քվյա տուփերի արդյունքները կարող են մեզ ուրեմն անակնկալի բերել, այդ մեկը ուրեմն իր ողոցն է, բայց մյուս կողմից դա ապացուցում է, որ այդ մեխանիզմը որպես այդպիսին գործում է։ Շնորհակալ եմ, պարոն դեսպան, մեզ հյուրընկալելու եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Merci pour répondre à nos questions. Եթե ինչ-որ բան չհասվեց մեր ասուլիսի ընթացքում եւ կուզեիք ավելացնել, խնդրեմ, հնարավորությունը կա։ Եթե չեմ ենք ամփոփենք։ Hier de résumer en arménien puisque vous avez donc Les intrusions tournent même. Commencez donc à vous le choix de langue. Բայց կփորձեմ։ Հաջորդ անգամ ես կփորձեմ եւ հուսով եմ, որ ավելի լավ ցայն կունենամ։ Շնորհակալ ենք, պարոն դեսպան։ Հաջորդ անգամ եւս ձեզ կսպասենք մեդիա կենտրոնում։ Մեր հյուրն էր Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ժան-Ֆրանսուա Շարպանտյան։ Շնորհակալ եմ ձեզ ասուլիսի համար։ Ինչնոր հանդիպում։